Պեմզաշեն գյուղի 31-ամյա բնակչուհու եւ վերջինիս երկու երեխաների սպանության դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում երկու անձ կալանավորվել է։ Քննության փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ Շիրակի մարզի 32-ամյա բնակիչը, որը տառապում է անձի էմոցիոնալ խանգարում, սուիցիդալ մտքերով հոգեկան հիվանդությամբ, 2022 թվականի նոյեմբերի 8-ին իր ազգական նույն բնակավայրի 41-ամյա բնակչի հետ հանդիպման ընթացքում մուտք են գործել Պեմզաշեն բնակավայրի 31-ամյա բնակչուհու տուն գումար հափշտակելու համար։ Տան տիրուհուց տեղեկանալով, որ տանը գումար չկա, իրենց կողմից կատարված հանցագործությունները թաքցնելու նպատակով նախ կապել, ապա առանձին դաժանությամբ սպանել են կնոջը, որից հետո 32-ամյա տղամարդը կատարված հանցագործությունները թաքցնելու նպատակով ապօրինաբար կյանքից զրկելու դիտավորությամբ կապել է երեխաների ձեռքերն ու ոտքերը և խոհանոցային դանակով հարվածներ է հասցրել նրանց մարմնի տարբեր մասերին, պատճառելով կյանքի հետ անհամատեղելի մարմնական վնասվածքներ։ Քրեական հետապնդում է հարուցվել Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեկլարյանի նկատմամբ։ Ըստ տվյալախազության 2002-ից 2010 թվականների ընթացքում Երևանի կենտրոն համայնքի ղեկավարի, այնուհետև Երևանի քաղաքապետի պաշտոնը զբաղեցրած Բեկլարյանը պաշտոնեական դիրքն օգտագործել է ծառայության շահերին հակառակ։ Նաև պաշտոնեական դիրքի օգտագործմամբ յուրացման եղանակով հափշտակել է առանձնապես խոշոր չափերի Երևան քաղաքում եւ այլ բնակավայրերում գտնվող բազմաթիվ անշարժ գույքեր։ Այնուհետև օգտագործելով իր պաշտոնեական դիրքը նա մի շարք անձանց ներգրավմամբ տարաբնույթ ձևական գործարքներ իրականացնելու ճանապարհով միջոցներ է ձեռնարկել անշարժ գույքերի գերակշիռ մասն օրինականացնելու համար։ Որոշումն ուղարկվել է ազգային անվտանգության ծառայություն Գագիկ Բեկլարյանին մեղադրանք ներկայացնելու համար։ Քրեական ենթամշակույթ կրող խմբավորման ևս մեկ անդամ կալանավորվել է, իսկ պարագլխի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Օրենքով գողի քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող և Էրոտոմսկի մականվամբ հայտնի Էջն ղեկավարել է իր կողմից ստեղծված քրեական ենթամշակույթ կրող խմբավորումը։ Դրա կողմից հետապնդվող նպատակների իրականացման ուղղված գործողություններ կատարելու միջոցով քրեական ենթամշակույթ կրող խմբավորման անդամներ հանդիսացող անձանց տվել է հանձնարարություններ։ Նաև իր հեղինակությունն օգտագործելով կայացրել է պետության կողմից սահմանված վարքագծի համապարտադիր կանոններին չհամապատասխանող և իր կողմից սահմանված ու ճանաչված վարքագծի կանոններով շարժվելու վերաբերյալ որոշումներ։ Հանցախմբի անդամներից մեկը ՎՄ-ն ներկայացել է քննչական կոմիտե ձերբակալվել։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորումը։ Հանցախմբի պարագլուխ Իսպանիայի թագավորությունում գտնվող Էրոտոմսկի մականվամբ հայտնի Էջեի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորումը։ Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Երևան քաղաքի Ավան և Նորնորք վարչական շրջանների քնչական բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում իրականացվում են քնչական և վարույթային գործողություններ Հյուքոմ Փակ Բաժնի տիրական ընկերության մասնաճյուղում ավազակություն կատարելու դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախնական տվյալներով 2022 թվականի նոյեմբերի 15-ին ենթադրյալ հանցագործություն կատարած անձը եկել է Երևան քաղաքի Խուդիակով փողոցում գործող գրասենյակ և սկսել ձերքերով հրել դուռը։ Աշխատակցուհին ներսից ձերքերով բացատրել է, որ աշխատանքային ժամն ավարտվել է և գրասենյակը փակ է։ Սակայն 39-ամյա տղամարդը ոտքերով և ձերքերով հարվածելով կոտրել է մուտքի դռան ապակին։ Ապօրինի մուտքը գործել հիշյալ գրասենյակ, այնուհետև սպառնալիքներ հնչեցնելով բջջային հեռախոսների համար նախատեսված ցուցատախտակի վրայից բացահայտ հափշտակել է երկու հատ բջջային հեռախոս և աշխատակցուհուն հրելով ցանկացել է դուրս գալ։ Սակայն գրասենյակում գտնվող հաճախորդի գործողությունների արդյունքում հիշյալ անձը չի կարողացել հափշտակել բջջային հեռախոսները և դրանք նետել է գրասենյակի սրահում։ 39-ամյա տղամարդը ձերբակալվել է։ Սպանության փորձ կատարելու դեպքի արդիվ նախաձեռնված վարույթի շրջանակներում ձերբակալվել է 41-ամյա տղամարդը։ Նախնական տվյալներով 2022 թվականի նոյեմբերի 14-ին Արմավիրի մարզի Փարաքար համայնքի Պտղունք բնակավայրում գտնվող ռեստորանային համալիրի տարածքում կենցաղային հարցերի շուրջ վիճաբանություն է ծագել նույն մարզի 41 և 37-ամյա բնակիչների միջև։ Քիչ անց 41-ամյա տղամարդը ավտոմեքենայով դարանակալելով 37-ամյա տղամարդուն իրեն պատկանող 12 մետր տրամաչափի որսորդական հրացանով կրակոցներ է արձակել վերջինիս կողմից վարվող ավտոմեքենայի ուղությամբ, որում գտնվել է մեկ ուղևոր, սակայն իր կամքից անկախ հանգամանքներում չի կարողացել հանցանքն ավարտին հասցնել, քանի որ տղամարդը ավտոմեքենայով դիմել է փախուստի։ 41-ամյա տղամարդը ձերբակալվելուց հետո ոստիկանությանն է ներկայացրել հանցագործության գործիք հանդիսացող հրացանը։